մոտ օրերս համալիր քննություններ կիրականացնենք Հանրապետության նախագահի տեխնացու Անդրեաս Ղուկասյանի առողջական վիճակի գնահատական տալու համար։ Բանը կայանում է նրանում, որ սկսած 23-րդ օրվանից նման դեպքերում օրգանիզմում կարող են տեղի ունենալ որոշակի լուրջ փոփոխություններ եւ մենք պարտավոր ենք ուսումնասիրել առողջական վիճակը գնահատական տալ եւ տեխնացուին տեղյակ պահել հնարավոր բարդացումներ լինելու ժամանակ ինչ միջամտություններ կարող են լինել։ Բանը կանում է նրանում, որ այս պայմաններում այդ հետազոտությունները իրականացնելը անհնարին է, որովհետև կան հետազոտություններ, որոնք պահանջում են ներածուցիչ գործիքային եւ այլ տիպի քննություններ, եւ դա մենք պարտավոր ենք իրականացնել հիվանդանոցային պայմաններում։ Ես պարոն Ղուկասյանին խնդրեցի, որպեսզի նա առաջիկա 1-2 օրվա ընթացքում իրեն հարմար կլինիկայում, որտեղ ինքը կգտնի հարմար, մենք կկազմակերպենք այդ հետազոտությունները։ Հետազոտություններին կմասնակցեն նաև Հանրապետության լավագույն մասնագետները, գլխավոր մասնագետները, եւ գնահատական կտան պարոն Ղուկասյանի առողջական վիճակի մասին։ Ամենայն հավանականությամբ մինչև օրվա վերջ պարոն Ղուկասյանը խոստացավ, որ մեզ կտեղեկացնի ժամը եւ այն կլինիկայի անունը, որտեղ ինքը կցանկանար օրը, ժամը եւ կլինիկայի անունը, որտեղ ինքը կցանկանար հետազոտվել։ Այսինքն համաձայնվել է։ Այո, սա անհրաժեշտություն է, որպեսզի մենք խուսափենք անդառնալի հետևանքներից։ Պետք է ասեմ նաեւ, որ մեր բժշկական բրիգադը այստեղ կհերթապահի 24 ժամյա ռեժիմով, ինչպես արդեն 3-րդ օրն է հերթապահում է, եւ անհրաժեշտություն առաջանելու դեպքում, եթե կյանքին վտանգ սպառնա, մենք միանգամից ուրեմն կմտածենք հոսպիտալիզացիայի մասին։ Եթե ինքը հնարավորություն ունեցավ կարծիք հայտնելու, մենք նրան տեղյակ կպահենք այդ մասին, եթե ոչ, մենք պարտավոր ենք նրա առողջության մասին հոգ տանել, որպեսզի անդառնալի հետևանքներ չլինեն։ Եթե դիտարկություն չունենա, ունեք իրավունք ինքնուրույն որոշման։ Եթե դիտարկություն չունենա, ունեք իրավունք ինքնուրույն որոշման։ Այո։ Առաջի օրվանից ես պատասխանում եմ ձեր հարցին։ Առաջի օրվանից օրը 2 անգամ պարոն Ղուկասյանին այցելել է շտապօգնության բժշկական բրիգադը եւ անհրաժեշտ հետազոտությունները կատարել, այն հետազոտությունները, որը հնարավոր է այս պայմաններում իրականացնել։ Դրանց ցանկը մեծ չէ եւ դուք ինքներդ դրա մասին լավ գիտեք։ Բացի դրանից պարոն Ղուկասյանին մի քանի անգամ այցելել է փոխնախարարը եւ բազմաթիվ անգամներ Երևանի քաղաքապետարանի առողջապահության վարչության պետը։ Դուք գիտեք, որ արդեն 3-րդ օրն է շուրջօրյա 24 ժամյա հերթապահություն է նշանակված, բժշկական հերթապահություն, որը անընդհատ հետևում է նրա առողջական վիճակին։ Բոլոր տվյալները օրը մի քանի անգամ ինձ զեկուցվել է եւ ես քաշ տեղյակ եմ ընթացող process-ների։ Պետք է ասեմ, որ այսօրվա նրա վիճակի մասին գնահատականը համապատասխանում է 19-րդ օրվա հացադուլ հայտարարած մարդու առողջական վիճակին։